Nezaret içeri kavramı bakacaksın. Büyükenek, kayın kurumuş şartlarına bakın hele. Örmeti kuartlayın, gece karşısına inkar şartlarına bakın hele. Tekşim et, kayın sunma. Dert ağırlasın evimizi. Ama çok çıkar, bir de korkma, böyle sebat atın. Bir sebat atın, ne kadar? Ne kadar gidelim ki, çınarına görürsün şarta.
Սոնա ջան լավ ամոթան տվեցի, այսքան չէի կարմերը վաղոց։ Ես փորձեցի սիրելիներս սեբաստացիներ բոլոր տարեքի, որ կողմում են, որ կլինեն։ Շրջանավարտներ բոլոր տարիների, նորին մեծություն պատվիրակում, ծնող մեր բարեկամ, մեր գործընկեր, ում պատվերի շնորհիվ կանք մենք, հա, ձեր պատվերի շնորհիվ, սիրելի ուսուցիչներ, գործընկերներ, բարեկամներ, փորձեցի մեր անդաստանը ավելի կարճ վերածել երեք պատգամի, փորձեցի մեր կրթական ծրագիրը ներկայացնել երեք ցանկության ձևով, եւ փորձեցի Սոնա, ես պարտավորեցնող խոսքը տնօրենի օրինակ լինելու, այսինքն ընտրել եմ պատգամները, որ ինձ թվում է, որ ես իմ կյանքում, գիտակից կյանքում, մանկավարժական կյանքում առաջնորդվում եմ այդ պատգամները. Քո արդար, հալալ, ստեղծական աշխատանքի քրտին քով վաստակիր քո օրվա հաց։ Լսեցի ծույլերը, անվանները, փնփնթանները, մահճակալին պարկ կողները, երասողները, անվան բոլորը, նրանք սեբաստացի չեն։ Գրպանը հատման երկու ձև կա, մեկը քրեականը, քրեական, մյուսը մեծերը օրինականացրել է, մինչև վերջ մեծ, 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 12-րդ ասանն ավարտելիս են անընդհատ մտնել ծնովի գրպանը, դադարեցրեք այդ գործը, ձեր սեփական արդար քրտինքով վաստակեք ձեր օրվա հացը, ավելին այդ վաստակի 10-րդը վերադարձրեք հայրենիքին, 80%-ը ձեր ամենասիրելի մարդկանց, ծնողներին, ուղերներին, հարազատներին, քույրերին, երախտագետ եղեք նրանց, պահեք նրանց, օրը առաջ ստանձնեք ձեր հարազատներին պահելու գործը, այն 10%-ն է սեբաստացիներ կրթական հիմնադրամին փոխանցել, այո, ձեզ ոչինչ փող չհնար, զանգ համար երկու, վարվեք մարդկանց հետ այնպես, ինչպես կուզեիք, որ վարվեն ձեզ հետ։ Ձեզ հետ կարող են լինել անարդար, դա ձեզ իրավունք չի տալիս անարդարության պատասխանել, կարող են սխալվել, ոչինչ, այո, վարվեք մարդկանց հետ այնպես, ինչպես սխալի դեպքում ձեր կուզեիք, որ ձեզ հետ վարվեն, ով սեբաստացի է, անընդհատ մեծահոգի է, միայն մեծահոգության կարելի է շտկել կյանքը, արդարությունը և այլ։ Զանգ համար երեք ողանջում է, այ, շատ հեշտ է քչով բավարարվել, ինչ որ շրջանից հետո ասկս սիրասում, սկսեց քչով բավարարվել, սկսեց յոլա գնալ, սարսափելի բան է յոլա գնալ, դա հրաժեշտ է տաղանդին, սեփական տաղանդին, այդ ինչու երրորդ հնչում է, արդ կատարյալ եղեք, ինչպես իմ ուսուցիչ Հիսուս Քրիստոսն է կատարյալ, անընդհատ կատարելության ձգտեք, որովհետև միայն կատարելության ձգտմամբ է հնարավոր ողջ տաղանդով աստվածատուր շնորհքը, որ աստված դրել է մեզնից յուրաքանչյուրի մեջ, վերադարձնել այդ աշխարհ, չեն գալու բոնոր, իր տվածն ենք տալու, երբ չեք կանգնեք որևէտեղ, եղեք անհակ, անկուշտ այս կատարելության ճանապարհին, ձգտեք առավելին, ես երեք օղանջ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի բան, լավ դպրոց այն չի, որտեղ դուք եք սովորում, չէ, դա մի դպրոցա, որտեղ ձեր ծնողները բերել են, շնորհակալ եմ, լավ դպրոցը այն է, որտեղ սովորելու են ձեր երեխաները, եկամի աշխարհ, այսինքն դուք եք բերելու,
դրամար խոստում կբերեք մեր կրթահամարիր, թե չէ դրամասին չի խոսքը, այդ կերևա։ Դրամար մի գործ կա, որովհետև դուք կրում եք ձեր մեջ ձեր երեխային, որ արելու անում ենք միասին, ուղիղ 25 տարի առաջ, 1989-ին մենք խիզախեցինք ստեղծել Մխիթար Սևաստացի կրթահամարիրը, ուղիղ 25 տարի մենք համատեղ ստեղծում ենք, մենք ենք հեղինակները այս դպրոցը, և յուրաքանչյուրը անում է իր համար, ես դա արել եմ իմ Լիլիթի, Տաթևի, Շուշանի, ես դա արել եմ իմ Դավիթ Բլեյանի համար, ես դա արել եմ իմ Թորնիկների համար, ես դա արել եմ ձեզնից յուրաքանչյուրի համար, բայց մեզնից յուրաքանչյուրը մասնակցել ու մասնակցում այդ դպրոցի ստեղծմանը, չմոռանաք, Սևաստացի կրթահամալիրը յուրաքանչյուրիս դպրոցն է, ապագայի դպրոցը, ներդրում արեք, որ ձեր երեխայի հետ վերադառնաք, միշտ ամենաժամանակակից, միշտ արդիական, միշտ բաց, միշտ հետաչքին, միշտ արդար, Մխիթար Սևաստացի կրթահամալիր, ձեր երեխայի դպրոցը, շնորհակալ։ Հրաժշտի տոնական բաց պարում են ավագը պրոթարջանությանը։
չեն կարտասան, մենք աղոթում ենք։ Եվ այդ աղոթքը, աղոթքը Քրիստ անհատական բառն է, ով չի աղոթում, չի կարտում մեզ հետ, չի խոստովանում իր սերը, իր հայրենիք ծնողին, հա, մեզ բերել են մեր հայրեն ու մայրերը, բայց մեզ ծնել են նաև, մեզ քաղաքացի մարդ այսպեսին դարձել են նաև, մեր պատմությունը, մեր երկիր աշխարհագրական, հա, իր հաջողություններով, դժվարություններով, ահա թե ինչու Եղիշե Չարենցի բառերով, որ յուրաքանչյուրը մեծ է, բոլորս են կարծում, թոթափեք ամեն ինչ, թոթափեք։ Պարքը մեր հայրենիքի նկատմամբ։ Առաջի տողը հիշում եք, շատ, հա, մայրիկին ուղղված չէ, ամենասիրելին։ Ես իմ անուշ Հայաստանի։ Ես կուզեմ
կարող դառնալ ոչ այդպեսի ժողովի բան, իմ տեսած վրա իմ գնահատած արժեքին ուզեի անդրադառնալ։ Երբ որ ես նորում էի դպրոցում, մեր ուսուցիչները ասում էին, որ մենք երեխային տեսնելով դառնում ենք նրա ընտանիքի մասին, ու ճիշտ էին ասում։ Ես այդպես դառնում եմ ձեր դպրոցի մասին, ձեր օջախի մասին եմ դառնում, որովհետև շատ ժամանակ չեմ ունենում դամ այստեղ շփվեմ ձեր հետ, բայց ես դառնում եմ օջախի մասին իմ երեխաների վերաբերմունքով։ Այնպես ինչպես իրենք են սիրում դպրոցը, այն հաճույքով ինչպես իրենք են հաճախում ես դպրոցը, ու իմ համար դա ամենաբարձր գնահատականն է, եւ օջախի եւ ձեր աշխատանքի, ձեր ստեղծագործ աշխատանքի շատ շնորհակալություն, որ ստեղծել եք ես օջախը, եւ երկար ճանապարհ, անաշխատանքով ձեր օջախի ձեր գործունեությունը։ Երախտագիտության կապեր բազմատեր, հայրիկների, բարձր տատիկների, պապիկների, բոլոր շնորհակալ, մենք ձեզ շնորհակալ։ Հիմա ես ուզում եմ ասել, որ մենք ձեզ շնորհակալ ենք, մենք, որովհետև մենք վարժարանի ղեկավարը, ուրը սենսեյ, ուրը սենսեյ, սենսեյ մոտեցի, որովհետև մենք վարժարանի Այո, կնում էին երեխային,
16, 17, 18 տարեկանների համար ես սիրում եմ Գևորգ Հակոբյանի անունից խիզախեք, նոր Սևաստացի պարգևեք մեզ, որ դպրոցը հարատերվի, այո, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Միջին դպրոցի ողջույն ուղղել դեպի Աբան դպրոց։ Եկեք մենք չմոռանանք, որ միջին դպրոցների ներուժացանքները նույնպես ապանում են եւ նույնքան հուզված են, որքան մենք եկել Thank you.